T-72 տանկ։ Այն գրավիչ է թե արտաքին տեսքով, թե հնարավորություններով։ Մարտադաշտում տանկը կարող է նպատակային գործել միայն այն դեպքում, երբ խցիկում բանիմաց տանկիստներ են։ Տանկի անձնակազմում են հրամանատարը, նշանառող օպերատորն ու մեխանիկ վարորդը, բոլորն էլ համարվում են տանկիստ։ Յուրաքանչյուրն ունի հստակ պարտականություններ ու գործառույթներ։ Նրանցից ամեն մեկը մարտի ժամանակ իր խնդիրն ունի, որի ճշգրիտ կատարման դեպքում միայն մարտական առաջադրանքը հաջողությամբ կկատարվի։ Ուստի կարևոր է նրանցից յուրաքանչյուրի իր գործին քաջատեղյակ լինելը։ Ես Դավիթ եմ, ես տանկի հրամանատար եմ, տանկը նախատեսված է հակառակորդի կենդանի ուժի զրահապատ տեխնիկան եւ ցածր թռչող օբյեկտները ոչնչացնելու համար։ Շատ լավ տանկ է, այս տանկով մասնակցել եմ ես զորավարժությունների եւ ինչ խնդիր դրվել է իմ առջեւ, ես հասել եմ իմ խնդիրներին, կատարել եմ խնդիրները։ Ավակ լեյտենանտ Դավիթ Սիմոնյանը Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանն է ավարտել։ Սովորեց որպես մոտոհրաձիկ, բայց ռազմական թրթուրավոր տեխնիկայի հանդեպ սերը ստիպեց, որ համալսարանն ավարտի տանկային դասակի հրամանատարի մասնագիտությամբ։ Փոքրուց ես միշտ սիրել եմ մեքենա, երկաթ։ Դրա համար ինստիտուտում սովորելուց վերջի 1 տարին որոշել եմ, որ մասնագիտությունս փոխեմ, դառնամ տանկիստ։ Մարտական մեքենայի հետ առաջին ծանոթությունը կուրսանտական տարիներին էր։ Տանկի խցիկում առաջին րոպեները տագնապովլի։ Իսկ հիմա փորձառու տանկիստին մեքենայի արձակած ռնդյունը, ենթական անձնակազմի կազմակերպված աշխատանքը, միմիայն ինքնավստահություն ու մարտական դրամատրություն է հաղորդում։ Եթե մարտ զենքին իր տեխնիկան չի դիտապետում, ինքը չի կարա վստահ լինի, մարտի դաշտում չի կարա ինքը իրան դրսևորի ճիշտ։ Մարտական մեքենան պահանջում է մշտական ուշադրություն ու խնամք, հատկապես մարտական ելքից առաջ։ Հրամանատարը պարտավոր է ստուգել, համոզվել, որ մեքենան սարքին է, իսկ անձնակազմը վստահ ու պատրաստ գործնական առաջադրանքը կատարելուն։ Նշանառու օպերատորը մարտական խնդիր կատարելիս կրակ է վարում հայտնաբերված դիրախների ուղղությամբ կամ հրամանատարի ցուցումով։ Նա պետք է կարողանա հաշվարկված և դիպուկ կրակ բացել հայտնաբերված դիրախի ուղղությամբ։ Ես Արսենն եմ, տանկի նշանառու օպերատոր։ Իմ խնդիրը որպես նշանառու օպերատոր կանանում է նրանում, որ ես պարտավոր եմ անմիջապես գտնել թիրախը եւ խոցել։ Տանկի իր տեխնիկական հնարավորությունը ունի թիրախը շուտ գտնելու հնարավորություն, դա ունի նաեւ նշանառու օպերատորը եւ տանկի հրանատարը ունի հեռաչափ, որի միջոցով հնարավոր է գտնել տանկը, չափել նրա հեռավորությունը եւ խոցել։ Մեխանիկ վարորդն էլ ենթարկվում է տանկի հրամանատարին եւ պատասխանատու է մարտական մեքենայի տեխնիկական վիճակի համար։ Նա պետք է կարողանա ցանկացած պայմաններում եւ իրավիճակում հմտորեն տեղաշարժել տանկը, վարպետորեն հաղթահարել հնարավոր ալքելքները, տարածքի դժվարամատչելի հատվածները։ Նա նաեւ պետք է հետեւի մարտադաշտում ծավալվող գործողություններին, կարողանա արագ նկատել հայտնվող թիրախները, դրանց մասին զեկուցի հրամանատարին, նշանառու օպերատորին կրակի համար առավել հարմար պայմաններ ու դիրք ապահովի։ Ես Սամվելն եմ, տանկի մեխանիկ վարորդ եմ արդեն շուրջ 15 ամիս։ Ես շարժելով իմ աջ ձեռքը, տանկը շարժվում է դեպի աջ, ձախը շարժվում է դեպի ձախ, ենթարկվում է արագությամբ իմ ոտքերին ու կազմում եմ ես տանկի մի մասնիկը։ Տպավորիչ է, ինչ խոսք։ Այստեղ մեկ անգամ ևս համոզվում ես, որ երբ ծինծառայողները ոչ միայն վստահ խոսում են իրենց պատրաստվածության ու դրամատրվածության մասին, այլև վարպետորեն կատարում վարժությունները, ուրեմն անշուշտ նրանք գիտեն իրենց անելիքը։ Մեզ մնում է միայն հավատալ ու վստահել մեր տանկիստներին։ Զավեն Մաթևոսյան, Ֆելիքս Ժախտոյան, Զինուշ։